որ Արասաղաթելյանը կախբանտարկյալ է, ինչ դիտարկում ունեք դուք այդ հարցի վերաբերյալ։ Միանշանակ Արասաղաթելյանը հետապնդվում է իր քաղաքական հայացքների համար։ Արասաղաթելյանը իմ ընկերն է եւ ես այստեղ եմ աջակցում իմ ընկերոջը Արասաղաթելյանին։ Ավանեցեն երբ ԱԱՀ-ը տնորեն էիք վարչապետի կողմից հանձնարարությունը ստացել եք ֆեյքեր որսալու կամ մարդկանց նկատմամբ քրեական գործեր հարուցելու, ովքեր քննադատում են իշխանությանը։ Այդ հանձնարարությունը եղել է հրապարակային, եթե հիշում եք, կառավարության նիստի ընթացքում եղավ հերթական մի անհետ հանձնարարություն։ Սատանաներ որսալուց։ Ֆեյքերի հետ կապված էլ ա եղել նման հանձնարարություն եւ ես լրագրողներին պարզաբանում տվեցի, որ այսպես կոչված ֆեյք օգտատերեր որսալը դա նախազգային անվտանգության ծառայության գործառույթի մեջ չի մտնում եւ երկրորդը անանուն հանդես գալը եւ մտքեր արտահայտելը դա մարդու իրավունքների հիմնարար սկզբունքներից է եւ որը խախտել ուղղակի չի կարելի։ Եթե վերառումների մեջ չկան հստակ տարեր, որոնք կպարունակեն հանցակազմ, ուղղակի որսալ ֆեյք օգտատերերի կամ ցանկացած որևէ մեկին, որը գրում է մտքեր, որոնք հաջող են իշխանության ականջին, դա դեպի բռնապետություն տանող առաջին քայլերից է։ Ի վերջո պարոն Սաղաթելյանը նաև հայտարարեց, որ իրեն մեկուսացնում են հակադրբեջանական գործունեություն ծավալելու համար։ Պետությանը, այսպես ասած, նպաստող գործունեություն է իրականացնում պարոն Սաղաթելյանը, եւ պետությունն այս դեպքում ինչու է փորձում այս գործընթացները ուր են տանում դեպի։ Այս ձերբակալումը որոշակի առումով նաև ունեցավ ճակերտների մեջ դրական մի կողմ, որովհետև շատ շատերը, ովքեր չէին ճանաչում Արասաղաթելյանին որպես Ադրբեջանի դեմ հակակարուսչություն իրականացնող մարդու, շատ շատերը ճանաչեցին, տեսան, թե պարոն Սաղաթելյանը ինչքան աշխատանքների հեղինակ է, որոնք ջարդում են ադրբեջանական ռոպագանդայի հիմնական թեզերը։ Պարոն Սաղաթելյանը իր գործունեության ընթացքում եղել է այն մարդկանցից, որոնք գտնվել են ադրբեջանական հատուկ ծառայությունների, ադրբեջանական մեդիադաշտի եւ ադրբեջանի նախագահի աշխատակազմի ուշադրության կենտրոնում վատառումով, որովհետեւ պարոն Սաղաթելյանի գործունեության արդյունքում փլուզվել են ադրբեջանական քարոշչա մեքենայի շատ թեզեր եւ դրա մասին վկայում են բազմաթիվ աշխատանքներ եւ այսօր ինչ կատարվում է մեր երկրում հիմք է տալիս մեզ ենթադրելու, որ Արասաղաթելյանին հնարավոր է նաեւ ձերբակալել են, որպիսի չեմ ուզում շատ կոպիտ ասել, բայց որպեսի հաճոյանան նաև ադրբեջանական իշխանություններին։ Չունենք նման փաստեր, բայց այն երևույթները, որոնք տեղի են ունենում, եթե վերլուծում ես, նման ենթադրություն կարելի է անել։ Պարոն Վանեցյան, ֆեյքեր որսալն այդքան բարդ է, որպես նախին ԱԱՀ-ի տնօրեն ինչ եք կարծում, թե ուղղակի այս ԱԱՀ-ն իր ղեկավարությունը չի կարողանում քանի որ ում ձերբակալել են դեռևս շարունակում է։ Իրականում եթե զուտ մասնագիտական առումով խոսենք, այո, կա որոշակի խնդիրներ, բայց մի բան պարզ է։ Պարոն Սաղաթելյանին ձերբակալել են արդեն մոտ 10 օր եւ այդ ֆեյք օկտատերը մինչ այժմ շարունակում է շատ ակտիվ եւ ես կասեի ավելի ակտիվ գրառումներ անել համացանցում, որը ուղղակի
ծիծաղի առաջացնում։ Պարոն Վանեցյան, պիտի խնդրեմ նաև ձեր մեկ այլ հայտարարությանը արդրադառնանք ուղղակի զրուցելու հնարավորություն, կայսօր Անդրանիկ Քոչարյանը ձեր օրեր առաջ հայտարարությունը դիտարկեց անթույլատրելի, ասաց տպավորությունը, թե դուք ցանկանում եք ձեր կապերը ծախել հայ ժողովրդի վրա, անդրադառնալով ձեր այն հայտարարությանը, որ եթե ունենայիք իշխանություն, մի քանի օրում գերիների հարցին լուծում կտայիք, նա նշում է, որ մի քանի օրում այդ հարցը լուծվող հարց չէ, եւ դուք նման հայտարարություն ուղղակի քաղաքական շահարկում անելու համար եք արել։ Եկեք եւս մեկ անգամ առադառնամ այս իմ արած հայտարարությանը եւ խնդրում եմ, որպեսզի բոլորը ուշադիր լսեն, թե ձեր նշված անձը, թե իրենց քաղաքական թիմի մնացած անձին եւ հատկապես մեր հանրությունը։ Իմ հայտարարությունը վերաբերում է այլի։ Ես ասում եմ, որ այս իշխանությունները, որոնք պարտվել են պատերազմում, որոնք Ադրբեջանի հետ ստորագրել են նվաստացուցիչ կապիտուլյացիոն պայմանագիր, որոնք չեն կարողանում ներկայացնել Հայաստանի Հանրապետության և Հայաստանի ժողովրդի շահերը, ուղղակի չունեն որևէ հնարավորություն, ոչ բարոյական, ոչ իրավական և որևէ մեկ այլ հնարավորություն լուծել գերիների հետ կապված հարցը։ Ես ասում եմ, որ իշխանապողության դեպքում, երբ լինի իշխանապողություն, նոր իշխանությունները կկարողանան արդեն այլ դիրքերից խոսել Ադրբեջանի իշխանությունների հետ և շատ կարճ ժամանակում, մի քանի օրվա ընթացքում հնարավոր կլինի վերադարձնել մեր գերիներին։ Այն կեղծ պնդումները, որոնք այս իշխանությունները տարածում են, ասելով, որ գերիների վերադարձին խանգարում են ընդդիմության կողմից, հայրենիքի փրկության շարժման կողմից իրականացվող բողոքի ակցիաները, դա ուղղակի ստոր և կեղծ պնդում է, որպիսի որևէ կերպ կարողանան իրենց անկարողության մեղքը բարդել ինչ-որ մեկի վրա։ Նրանք ուղղակի չեն կարողանում ներկայացնել Հայաստանի Հանրապետության շահերը։ Եթե մենք գնանք հետ և նայենք 2.5 տարուց ավել այս իշխանությունների կառավարման որակը, նրանք գրեթե որևէ ոլորտում հաջողության չեն հասել, նրանք ապացուցել են, որ իրենք չունեն ունակություններ աշխատելու, ուղղակի պարզ լեզվով ասած ապաշնորեն, և այդ տրամաբանության մեջ չեն կարողանում նաև լուծել մեր գերիների հարցը։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ նշել, որ այո, իշխանապողության պարագայում, երբ իշխանության կգան ազգային ուժեր, Հայաստանի Հանրապետության շահերը պաշտպանող ուժեր և մարդիկ, որոնք ունեն նաև անձնական հարաբերություններ ձևավորելու հնարավորություն կամ ունեն անձնական հարաբերություններ այս կամ այն երկրի ազդեցիկ շրջանակների հետ, կկարողանան մի քանի օրվա ընթացքում լուծել մեր գերիների վերադարձի հարցը։ Պարոն Վանեցյան, ազգային ժողովում բարձրագույն դատական խորհրդի նախագահի վրա կարծես թե ճնշումներ են գործադրում, եւ նույն Անդրանիկ Քոչարյանը ասաց, թե դուք ձեր ընկերոջ Ռուբեն Վարդազարյանի նկատմամբ վրա ազդեցություն եք ունեցել, երբ եղել եք ԱԱԾ տնօրեն, եւ ասաց, հիմա էլ է շարունակվում այդ ազդեցությունը։ Ինչ ազդեցություն եք դուք ունեցել Ռուբեն Վարդազարյանի վրա եւ հատկապես նրա կայացրած որոշումները։ Այսինքն Անդրանիկ Քոչարյանը, ես չեմ լսում իրան ընդհանրապես, բայց ինչ ասելա, որ ես ազդեցություն եմ ունեցել ԱԱԾ տնօրենի, դա հիմնազուրկ պնդում է։ Այո, Ռուբեն Վարդազարյանը իմ ընկերն է, ես շատ հպարտ եմ, որ ունեմ նման ընկեր, և կցանկանայի, որպիսի շատ-շատ մարդիկ ևս ունենային Ռուբեն Վարդազարյանի պես ընկեր։ Ռուբեն Վարդազարյանի հետ ցավոք սրտի իմ աշխատանքից ազատվելուց հետո գրեթե չեմ շփվել, մեկ պատճառով, որպիսի չշահարկվի իմ և
պարոն Վարդազարյանի շփումները, բայց պարոն Վարդազարյանի պահվածքը ազգային ժողովում ուղղակի գովասանքի արժանի, ես օրինակ կասկածում եմ, որ ինքս կկարողանայի Ռուբեն Վարդազարյանի փոխարեն լինելու դեպքում տիրապետե ինձ։ Պարոն Վարդազարյանը ցուցադրեց բարձր կամային հատկություններ, ցուցադրեց զսպվածություն եւ դա ոչ միայն մեր անձնական հարաբերությունների հետ կապված եմ ասում, որ հպարտ եմ, որ ունեմ նման ընկեր, ես նաեւ հպարտ եմ, որ այսօր դատական իշխանության գլխին կանգնած է պարոն Վարդազարյանի պես պրոֆեսիոնալ եւ սկզբունքային մարդ։ Պարոն Հանեսյան, ելով նաեւ ԱԱՀ նախկին տնօրեն, այն խողովակները, որոնցով որ հնարավոր է մարդկանց առաջադրեն այս մեղադրանքը եւ փորձեն ապացուցել, որ օրինակ պարոն Սաղաթելյանը այն ֆեյք օկտատերն է, որը տարածում է այդպիսի հաղորդագրություններ, չնայած նրան, որ փաստաբանները բազմիցս ապացուցեցին, որ այդ ինտերնետային կապով կամ այդ մալուխներով հնարավոր է օգտագործել մի քանի անձիկ։ Ինչ խողովակներ կան, որ կարող են փորձել անգամ թեկուզ ԱԱՀ-ի միջոցով փորձել ապացուցել, որ Արաս Սաղաթելյանը նե այդ ֆեյք օկտատերը եւ դրանից բխող հետեւանքներով դատարանի որոշման ձեր սպասելիքները։ Հանկարծ ասած հարցի վերջը մի քիչ անհասկանալի էր, ես լավ փորձեմ բացատրել։ Այս գործը, որքանով մենք ծանոթ ենք այս գործին, եթե դիտարկեմ մասնագիտական տեսանկյունից, որևէ ապացույց չկա, որ պարոն Սաղաթելյանը կապ ունի այդ ֆեյք օկտատիրոջ հետ։ Ապացույցներ, փաստացի ապացույցներ, որոնք ապացուցեն պարոն Սաղաթելյանի կապը այդ ֆեյք օկտատիրոջ հետ, եւս բացակայում են։ Փաստաբաններից նաեւ տեղեկացել ենք, որ պարոն Սաղաթելյանի տնից, աշխատավայրից արգրաված բոլոր էլեկտրոնային սարքերը, համակարգիչ, հեռախոսներ, iPad-ներ եւ այլն բոլորը անցել են փորձաքննություն եւ որևէ ապացույց չի ստացվել, որ պարոն Սաղաթելյանը կապ ունի այդ ֆեյք օկտատիրոջ հետ։ Իսկ ինչ վերաբերում է առհասարակ նման գործերի բացահայտմանը, այսինքն Facebook-ում ինչ որ մի օկտատիրոջ, ինչ որ մի պրոֆիլի իրական օկտատիրոջը հայտնաբերելուն, դա շատ պարզ մեխանիզմ, հարցվում է քրական գործ հիմնավոր, հարցում է ուղարկվում Facebook սոցիալական ցանցի գլխամաս, եթե Facebook սոցիալական ցանցի գլխամասից պաշտոնապես պատասխանում են, թե այդ օկտատերը ինչ IP հասցեներից է մուտք գործել։ Եվ այդ ապացույցը կլինի անհերքելի։ Իսկ այն ինչ որ հիմա կատարվում է, սա կատարվում է զուտ մեկ բանի համար, որպեսզի վախեցնեն մարդկանց, որ նրանք իշխանությունների հասցեին որևէ վատ բան չգրեն, կամ պարոն Սաղաթելյանին որոշակի ժամանակով մեկուսացնեն։ Գիտեք, Արաս Սաղաթելյանին նման մեղադրանք առաջադրելը ուղղակի, չգիտեմ, կոմեդիայի ժանրից է։ Արաս Սաղաթելյանը երբևիցե չի թաքնվել ինչ-որ մեկի ետևում իր կարծիքները բարձրաձայնելու համար։ Արաս Սաղաթելյանը խոսել է միշտ իր կարծիքների մասին եւ որևէ մեկից ոչ կաշկանդվածություն ունի, ոչ վախ։ Եվ ես հույս ունեմ, որ այսօր վերաքննիչ դատարանը կկայացնի որոշում եւ մեր ընկերը ազատ կարձակվի։
Հարում Վանեցյան, պետական պահպանության ծառայությունը առանձնանում է ազգային անվտանգության ծառայությունից եւ դառնում է վարչապետին ենթակա ծառայություն։ Նախագիծն արդեն շրջանառության մեջ է դրվել, կխնդրեի որպես նախին ԱԾ ղեկավար մեկնաբանեիք, արդյոք խնդրահարույց է, խնդրահարույցը տար կա այստեղ։ Շատ խնդրահարույց տարեր կան, շատ եւ ես կարծում եմ դա ունի մեկ նպատակ, որպեսզի Նիկոլ Փաշինյանը ունենա անմիջական հսկողություն պետական պահպանության ծառայության նկատմամբ եւ ունենա ճակերտավոր իր անձնական զորքը։ Պետական պահպանության ծառայությունը ունի մեկ նպատակ։ Այդ նպատակն է պետական պահպանության ենթակա անձանց պահպանությունը, թե ֆիզիկական պահպանությունը, թե նաև օպերատիվ հսկողությունը, որպիսի նրանց նկատմամբ չիրականացվեն մահափորձեր կամ այլ երկրի հատուկ ծառայություններ չփորձեն նրանց հավաքագրել եւ այլն եւ այլն։ Պետական պահպանության ծառայությունը տարանջատելով ազգային անվտանգության ծառայությունից լինելու են շատ խնդիրներ, որովհետև օպերատիվ հետախուզական միջոցառումներ անցկացնելու համար կան հատուկ ստորաբաժանումներ։ Օրինակ, օպերատիվ տեխնիկական վարչություն, դա մարդիկ որպեսի հասկանան, դա գաղտնալսումներ իրականացնող վարչությունն է, արտաքին դիտման վարչություն, այսինքն այն ժողովրդի մեջ ասված 7-րդ վարչությունը, որ հետևում է մարդկանց, կա օպերատիվ ստորաբաժանումներ, որոնք իրականացնում են օպերատիվ հետախուզական գործունեություն։ Հիմա կամ պետական պահպանության ծառայությունը առանձնանալով պետք է լինի եւս մեկ որոշում, որ թույլատրվում է եւս մեկ մարմնի իրականացնել գաղտնալսումներ։ Այսինքն դուք հիշում եք, որ մոտ 1 տարի առաջ ոստիկանությունը տրվեց նման հնարավորություն, որ այն ժամանակ գաղտնալսումներ իրականացվում էին բացառապես ազգային անվտանգության ծառայության հատուկ ստորաբաժանման կողմից, հետո տվեցին ոստիկանությանը։ Հիմա փաստացի պետք է նման հնարավորություն տան պետական պահպանության ծառայությանը։ Ինչ է դա նշանակում? Որ իշխանությունները հնարավորություն կունենան շրջանցելով դատարանները իրականացնեն գաղտնալսումներ, իշխանությունները հնարավորություն կունենան ուղիղ առանց ազգային անվտանգության համակարգի իրականացնել օպերատիվ հետախուզական գործունեություն։ Դա վտանգներից մեկն է, իսկ երկրորդը Հայաստանի Հանրապետությունը այսօր գտնվում է այնպիսի ծանր սոցիալ-տնտեսական վիճակում, որ այդ ծառայությունը վերազինելու համար, այսինքն պետական պահպանության ծառայությունը, հիմա պետք է ծախսեն մի քանի միլիոն դոլար, որպեսզի կարողանան պետական պահպանության ծառայությունը դարձնել ինքնուրույն մարմին։ Որն է դրա նպատակը, ես չգիտեմ, բայց կարծում եմ պետք է իշխանությունները հասկանան եւ հետ վերցնեն այդ նախագիծը, որովհետեւ դրանից բացի, նայեք, նույն ազգային անվտանգության ծառայությունում կան վարչություններ, որոնք սպասարկում են տեխնիկապես ողջ համակարգը, ֆինանսական վարչություն, իրավաբանական վարչություն, ես չգիտեմ, տնտեսական վարչություն, մեքենաներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա այս ամբողջը պետքա նույն վարչություններից, նույն ստորաբաժանումներից բացվի պետական պահպանության ծառայությունում, այսինքն եվս պետքա այնտեղ ընդունվեն օրինակ 100 նոր աշխատողներ, այդքան մարդու պետքա տան աշխատավարձներ։ Նպատակը ո՞րն է։ Թե եկեք թող պետությունը ստեղծի 1 միլիոն աշխատատեղ եւ Հայաստանի Հանրապետությունը չի ունենա որևէ գործազուրկ, դա նորմալ է, իհարկե նորմալ չէ։ Չգիտեմ, էլի անհետ մի առանց մտածելու չմտածված քայլ։